Cartes sur table. Une émission proposée par Hype FM. L'école, c'est l'avenir et l'avenir se construit aujourd'hui. Les administrateurs et pédagogues d'un nombre d'écoles arméniennes de France se réunissent pour réfléchir ensemble sur des problématiques communes telles que la formation des enseignants, les manuels scolaires en arménien, les relations avec les académies, mais également la préparation de la 5e génération à l'école arménienne et bien d'autres sujets qui préoccupent les administrateurs, les parents, les élèves et la communauté dans un sens plus large. Vous l'avez compris, le sujet de ce carte sur table, c'est les écoles arméniennes en France, sur la base de cette initiative d'œuvrer ensemble, et j'ai le plaisir d'accueillir 3 des acteurs de cette mobilisation, si je peux la désigner ainsi. Garavet Akessian, responsable pédagogique de l'école Randing, Stéphane Aslanian, président du conseil d'administration de l'école Hamaskaïn Talkmachatz, et Hampik Ossipian, président de l'association de gestion de l'école franco-arménienne de Valence, et cette émission se déroulera dans les 2 langues selon l'intervenant. Et je dois dire quand même que IPFM avait pris l'initiative, vous vous en souvenez pour certains parmi vous, de regrouper les 4 écoles arméniennes de la région parisienne il y a quelques années pour dire ô combien cette initiative, cette mobilisation et cette problématique liée à l'école arménienne nous intéresse en tant que radio. Donc j'ai l'envie de vous poser la question sur les vrais problèmes ou les problématiques et les défis de l'école arménienne en France aujourd'hui. Stéphane Aslanian. Bonjour, merci de nous accueillir. Alors on ne va pas parler en disant dès le départ qu'il y a des problèmes, il y a avant tout des solutions. On peut expliquer... Des solutions à des problèmes. Oui. En fait, le problème qu'il y a en France d'éducation, d'instruction, il n'est pas simplement ciblé sur les écoles arméniennes. Il est ciblé sur toutes les écoles en France. Et nous avons une problématique supplémentaire qui se rajoute à la problématique de toutes les écoles, c'est l'enseignement de la culture et de la langue arménienne. Donc avant tout, notre problématique, c'est de savoir où on se situe parmi toutes ces écoles. Nous faisons partie des écoles privées. Donc les écoles privées en France, c'est un peu plus de 2 millions d'élèves sur 12 millions d'élèves en totalité. Et alors la problématique, elle est étudiée selon différentes choses. Avant tout, 96% des écoles privées appartiennent au diocèse et sont gérées par des OGEC. Et dans les 4% restants, vous avez à peu près 300 écoles de confession juive, vous avez 106 écoles musulmanes, vous avez 120 écoles laïques sous contrat d'association et 7 écoles arméniennes. Donc vous voyez, nous sommes tout petits par rapport aux différentes représentations. Notre problématique, c'est de pouvoir enseigner dans nos écoles un niveau d'excellence et en même temps d'y rajouter la langue et la culture. Alors, la langue et la culture, c'est ce qui préoccupe beaucoup de parents. Et justement, Garavet Akessian, ինչպես կարելի այսօր մտածել հայ դպրոցի մասին երկու իմաստներով, թե մեկում դրած վարչարարական բոլոր խնդիրները հայ դպրոցը ծնողքի համար այնտեղն է ուր հայ պետք է մեծնանք եւ համայնքի համար այնտեղն է որ աբակա պետք է գերտենք եւ աբակա հայ ղեկավարներ, հայ մտածողներ պետք է գերտենք։ Մենք մեր իրականության մեջ որքան մոտ ենք այս ցանկութենեն։ Արդոնեցեք մի քիչ հեռանալ ավելի լավ մոդենալու համար նյութին։ Ուրեմն 50 տարին սպիրկի կյանքի մեջ շատ կարևոր պերիոդ մնե բարբերություն մնե։ Մանավանդ արևմտյան աշխարհի մեջ
հոնուր ենթագարույցներ չգան կամ անբավարարեն, ուրեմն 50 տարի ետք այդ ինքնության խամրումը կտեսնենք։ Այսօր Ֆրանսիայի մեջաբարական նույնն է 1980-ին 80-ական թվականներուն որոշ շարժումը եղավ, ուրեմն արևելքեն գրգին քաղաքականներ եկան կամ հաստատվեցան Ֆրանսա, անոնց թորները այսօր այն հետաքրքրությունը ցույց չեն տար հայկական հաստատություններուն նկատմամբ, այսինքն մոտ 50 տարի անցավ։ Ուրեմն այս երևույթը, այսինքն խամրումի խնդիրը, ինքնության խամրումի խնդիրը ստրատեգիկ հարց է մեր ժողովրդի համար, քանի որ ներկայիս դարբեր տվյալներ կան, բայց մենք նկատի ունենանք 8.5 միլիոնը, 8.5 միլիոն սպիրկի համարալ 50 տարի վերջ ներկա կազմակերպվածությամբ դարբեր բան պիտի չակնկալենք, այսինքն հետևաբար ներկա տվյալներով եւ ներկա անգազմակերպությամբ կամ չգազմակերպությամբ ուրեմն մենք 50 տարի վերջ կմնանք մենակ 2 միլիոն սպիրկի մեջ։ Այսինքն միայն մեր բարական չէ։ Ուրեմն երբ խոսիկ 8.5 միլիոն սպիրկահայու մասին, այստեղ շատ կարևոր հարցադրում կա, որ նույնը դիտենք ֆրանսահայության բարակային։ Այդ 8 միլիոնը կամ 500,000 ֆրանսահայը ինչպես կրնանք պատասխանատու բառը ուզեր գործածել, բայց մասնակից հայկական իրականության հերվեն թե մոդենքիչ, թե շատ մասնակից մտքով, հոգվով, թե գործով հայեր ընդրել, ովքեր են այդ հայերը, որոնք այս պահակին մասնակցել։ Սեր այս խնդիրը կենսական հարց է, քոյութենական հարց է, որուն մասին հագարակ մեր քաղուտի հարուստ պատմության, այդ պատմութենեն մենք այսօրվա համար կորձնական եզրակացություններ չենք հանած տեսականորեն։ Մենք առհասարակ մեր խնդիրները շատ արագ, այսպես պրագմատիկ լուծումներու մեջ կտեսնենք։ Պատմության մեջ առաջին անգամ լալով 4 հայեն 3-ը այսօր գաբրի սպիրկի մեջ։ 1914-ին 4 հայեն 1-ը միայն սպիրկ էր։ Ուրեմն հետևաբար խնդիրը գտրվի ոչ միայն սագամնա երկրի համար, խնդիրը գտրվի ամբողջ հայության համար։ Հիմա այսօր լուծումը ուր է։ Ես հիմա պիտի մոտենամ դպրոցի խնդրին, որովհետև չկա ուրիշ կառույցը չեմ թերակնահատել մյուս կառույցները, ամեն մարդ իր ոլորտին մեջ կաշխատի, բայց դպրոցը այն կառույցն է, որ գաբրի ներկան հարգատրապար, եթե ներկան լավ ապրի կնշանակե, որ անցյալը ավելի ճիշտ կքնահատե, եթե գաբրի ներկան ճիշտ կնշանակե, որ վաղվա համար երազ ունի։ Ուրեմն դպրոցի ընդմեջն մենք միայն ինստրուկցիոնի հարց չէ որ կտեսնենք մեր բարակային։ Դպրոցի ընդմեջն մենք կտեսնենք մեր վաղվա մասին։ Եվ որուն համար վիճակը շատ բարդ է խրթինս էլ չեմ ուզեր, կոմպլեքս բարը կգործածեմ, ոչ թե անլուծելի հարց, լուծելի հարց կա, բայց պետք է ընդունել, որ վիճակը շատ բարդ է։ Բայց դպրոցը իր էությամբ մեզի այս բոլոր բարդությունը դրսևորող վայրն է, դեղն է, ուր գտրվի ամեն ինչ, թե ինչու համար ծնողքը հայ դպրոցի նկատմամբ սա կամ նա գեցված կունի կամ չունի, ով կհետաքրքրվի հայ դպրոցի հետ, այս բոլորը դպրոցական կյանքը եթե ռöntgենի անցնենք, արդեն մեր վիճակի մասին ոչ ամբողջական, բայց բավարար տվյալ կունենանք։ Այս իմաստով է, որ դպրոցը էական է։ Գալով մյուս խնդրին։ Գործածենք հայեցի ինքնության պահպանման փար կամ ինքնաբահպանում կամ ասկաբահպանում կամ ահա ասիկ այս բարերը մեզի կսպանն են, որովհետև ինքնության խնդիրը շարունակական վերանորոգվող խնդիր է, շարունակական վերանորոգում է։ Ես դիկրան մեծի ժամանակվա հայ չեմ, ոչալ Մեսրոպ Մաշտոցի ժամանակվա հային եմ, վաղնալ այն հայը, որ պիտի փոխարինե մեզի պիտի չնմանի։ Բայց ինքնաբահպանումը դեղ կայլի իմաստով չի անպայման։ Ոչ, ընդհանրակը, որովհետև եթե ինքնությունը ինքսինք չի նորոգեր, արդեն կմահանա։ Հիմա մենք ունենք այդպիսի արտահայտություններ, որ իմ կարծիքովս մեր մտածողությունը կսահմանափակի այս իմաստով, որովհետև մեր պատմության այն գետերը, որոնք մենք այսօր կստանցնենք, որովհետև մեր ժողովրդի պատմության համար ամենակարևոր բահեր,
այդ բոլոր բահերը նախկինը ոչ թե դրժելու, նախկինի այդ փախտատմամբ նոր ոստում կատարել բահն է։ Լա Մեսրոպ Մաշտոցի օրը արեք, որովհետև քերուզորբեդություններու արանքի մեջ մշակութային այն հեղափոխությունը, որ մեր ինքնությունը պաշտպանեց, մեզի նոր թիմակից տվավ։ Եթե Մեսրոպ Մաշտոցը այսօրվա դրամապանությամբ նայենք, ուրեմն Թավաջան մնե, քանի որ անցյալը չկրկնեց։ Ուրեմն մենք պիտի խորանանք այս նույնն է բարական զորինակ բանի մասին, Զարթոնքի շրջանի մասին։ Զարթոնքի շրջանը ինչ էր։ Վերջին հաշվով ժամանակի հևքին քայլ հարմարցնել էր։ Վերջին հաշվով ոչ թե քոյություն ունեցող եւ այլևս ժամանակավրեպ դարձած մտայնություններ ու թեմ գրիվ էր, այլ այդ գրիվն է, որ մեզի կնորոք է։ Այսինքն անհադի համար էլ այդպես է։ Խնդիրը այն է, որ ժամանակը պիտի ապրիմ թե ոչ։ Ժամանակը ինչպես պիտի ապրիմ, ինչ փոփոխություն։ Եթե ինքնության բառը գա, ինքնությունը հետեւյալն է. ես զիս իմ կամքովս, իմ գազམ་ագերբվածությամբ ես զիս կփոխեմ թե ոչ։ Ինքնությունը հոս է, ամփոփոխը փոփոխականությունն է, բամը որ ամփոփոխ է, փոխվիլն է։ Հետևաբար ամփոփեմ ասելով խոսքս, ուրեմն կբահանջե դբրոցի ընդմեջն մեր վիճակը վերանայելու գամքը փորձը ցանկությունը պիտի ունենանք թե ոչ։ Թե ոչ, հիմա հայաստանցի համար ոչ հեքնանքով գխոսիմ, կսե սպիրկը թող կա ներդրում կդարը։ Ենթադրենք։ Մյուսը կսե այս պիտի նեկա, այս մշակույթ չէ։ Այս երևույթը չընդգրկեր, որովհետև ներդրումն է կնեալ նորեն մշակույթ պետք է։ Առանց ներդրումի ինչ մշակույթ։ Այսինքն փամը չէ, այդպես հրաշքցումը չկա, որ մեր իրականությունը փոխի։ Ուրեմն պետք է ապավինենք այն կառույցին, որ մեզի այս ուժականությունը, այս դինամիզմը գաբողով է, որոնց անունը դբրոցն է, դբրոցի ներքին դրամապանութենեն հոսողարց է։ Եվ չկա աշխարհի վրա որևէ երկիր, որ իր հարաճընթացը ապահով է առանց դբրոցի, չկա այդպիսի բան։ Բամը ենթադրեցեք, որ աշխարհի լավագույն 10 համալսարաններն 8-ը դա ամերիկյան են, ամերիկյան համալսարանները փակեցեք, փակեցեք, ինչ կմնա ամերիկայեն։ Երբ որ ամեն օր նորություն կստեղծվի, իսկ ցավալին այս է, եւ այս ցավալի մասին գուզեմ շատ գարջ արտահայտվել, որպեսի պոլեմիկի դեղի չդա, իսկ մենք վերջին 50-60 տարիներում մեջ մենք դբրոց կոչեցինք։ Դբրոց կշարունակենք կոչել։ Չնայած Ֆրանսիայի մեջ դրական Ֆրանսիայում բացարիք վիճակ մնում այսօր, բայց մտայնության համար է որ խոսքս է, բարձ հաշիվը եթե ունենք, մոտավոր ցավը նաև Մելքոնյանն է։ Մինակ Մելքոնյանը չէ։ Այսօր 13000 մետր քառակուսի տարածքը Մխիթարյաններուն բարապ է։ Վիենան 3-4 հատ կարծեմ հոգևորական ունի, անշուշտ Մելքոնյանը գա, 150 միլիոն դոլարնոց հարստությունով դբրոց պագելը աճողություն է չագերդյալ։ Գամ այսպես եթե հավաքեք, կնշանակե որ դբրոցի նկատմամբ պատկերացումները բարդ երևույթներ են։ Այս պետք է անգեղձորեն պետք է խոսենք, ամբողջորեն դբրոցի ընդմեջն մեր վիճակը գծենք։ Այս է։ Ուրեմն Համպիկ Օսիպյան, որպես 4-րդ սերունդի ներկայացիչ, ծեր պատկերացումները, ծեր մոդեցումները, որպես ֆրանսացին եւ հայկական դպրոցի նաեւ արդեն պատասխանատու երիտասարդ ծեր տարիքին, ինչպես կտեսնեք հիմնախնդիրները հայկական դպրոցին Ֆրանսիայի մեջ, որովհետեւ մենք շարունակենք մեր զրույցի եւ անցնենք արդեն ծեր գադարած քննարկումներու, վիճարկումներու բովանդակության։ Շատ լավ։ Ուրեմն ես թույլ տվեք, որ նախ եւ առաջ իմ հբարտությունս հայտնեմ, որ ես կգտնվեմ այսպիսի անձնավորություններով շրջապատված լա Ստեփան Ասլանյանը կամ լա Գարաբետ Դակեսյանը։ Ստեփան Ասլանյանը գուզեի իրեն շնորհակալություն հայտնել, որովհետեւ շատ մեծ օգնություն ու աջակցություն ցուցաբերեց մեր Վալանսի դպրոցին եւ մենք գներշնչվենք իր փորձառությամբ եւ նաեւ Գարաբետ Դակեսյանին, որ ես հիմա եղավ մի քանի տարի որ գճանշնամ զինքը եւ շատ հավնեցա իր հանձնարարութենեն իր նվիրվածութենեն այս
դբրոցի հիմնահարցին, որ է իր զարգացումը, իր բարելավումը։ Ես ինչպես Գարաբետ Տակեսյանը ըսավ եւ միշտ իր կորձը եղած է այս վերջին տարիներուն մանավանդ, ես չեմ գրնար ասանք ամփոփ ձևով վերլուծել ինքնության կոյադևման հարցը։ Եվ նաև թույլ տվեք, որ ֆրանսերեն խոսիմ ոչ թե որովհետև չեմ ուզեր հայերեն խոսիլ, բայց որովհետև այս մանկավարժական կետի վրա Գարաբետը հայերեն պիտի խոսի եւ ունգենտիրներուն նաև կուզեմ որ լսելի դառնա այս հարցը։ Մեր զրույցը երկլեզու է այսօր։ Այո, շատ լավ։ Donc le problème il est que très souvent tous les ans chaque année il y a toujours ce même débat qui est comment on va pérenniser notre identité arménienne en France ou en diaspora. La question elle revient toujours sur la table. Et à chaque fois on essaye d'apporter des éléments de réponse. En fait la pérennisation de l'identité arménienne en diaspora, c'est pas une science exacte. C'est pas des mathématiques, 1 + 1 font 2, et c'est bon, le problème est résolu. Pourquoi je dis ça? Parce que généralement, quand on parle de l'identité, on a des conférences qui ont lieu sur l'identité arménienne, et on dit, voilà, donc pour pérenniser l'identité, c'est comme, si vous voulez, une bonne salade qu'on essaye de faire, il faut certains ingrédients extrêmement importants, comme la langue, comme la culture, comme les traditions, etc., etc. C'est pas comme ça que ça marche. Enfin, en tout cas, de ce que j'ai vu, de ce que j'ai pu constater, pour moi, ça ne peut pas marcher. Parce que tous les ans, de nouveau, on va continuer à faire ce type de débat. Peut-être que parce qu'on ne réunit pas les ingrédients. On en parle sans les réunir. Les ingrédients, on les a réunis, et on voit qu'à chaque fois, il y a des problématiques. Donc les ingrédients, on les réunit. C'est juste que chaque année, les problématiques changent. Pourquoi? C'est simple. On a parlé de la 4e génération, et moi je vais essentiellement parler de ça. C'est qu'en fait, chaque génération a ses problématiques. Il ne faut pas avoir peur de ça. Il y a toujours des éléments de réponse, des éléments de solution à apporter. Mais chaque génération aura ses problématiques. Et dès lors qu'on va apporter des réponses, la génération suivante, elle aura encore des problématiques. Parce que ça, c'est la réalité de la société qui évolue. Et c'est pareil pour les autres communautés diasporiques. Chaque communauté a sa propre réalité avec ses propres problématiques. Et quelle est l'implication de ces changements par génération ou par, je dirais, d'année en année sur l'école arménienne en France ou en diaspora d'une manière générale? C'est-à-dire si tous les ans les problématiques restent les mêmes et que les solutions... Les problématiques ne restent pas les mêmes. Donc, avec les changements des problématiques, vous avez raison, vous l'avez évoqué, les problématiques changent. Que doit faire l'école face à cela? Quel est le rôle de l'école pour contribuer à... Vous avez parlé, et là le mot est très important, vous avez parlé d'identité, et l'identité, elle est conjuguée par rapport à chaque période et par rapport à chaque étape d'évolution d'une société. Eh bien, je vais vous dire simplement les choses. Pour moi, la chose la plus importante, la plus essentielle, c'est de développer chez nos enfants le sentiment d'appartenance à la nation arménienne. Qu'est-ce que ça veut dire? Parce que c'est un grand mot. Qu'est-ce que ça veut dire? Ça veut dire que l'enfant, lui, on doit faire en sorte qu'il se sente qu'il fasse partie d'un peuple avec une grande histoire, avec une grande civilisation et avec des valeurs. Et ça, si on arrive à transmettre ce sentiment d'appartenance, ça va avoir un certain nombre de conséquences positives. Un petit, dès le plus jeune âge je parle, si on lui transmet ce sentiment, plus tard, il va avoir son parcours propre, qui est différent pour chacun. Mais les conséquences positives, elles vont être que lui, par exemple, il va s'intéresser à la langue arménienne. Il va vouloir l'apprendre. Il va vouloir la parler, l'écrire. Peut-être. Pour un autre, ça va être peut-être le militantisme. Pour un autre, ça va être peut-être son implication dans la culture arménienne. Pour un autre, ça va être dans la perpétuation de ses traditions, etc., etc. Mais ce que je veux dire par là, c'est que les parcours, ils vont être différents. Donc, les méthodes pour pérenniser l'identité... ça dépasse
le rôle strict de l'école. Là, on parle probablement de la famille, on parle du milieu associatif, on parle des relations désormais ouvertes avec l'Arménie et pourquoi pas avec les autres communautés diasporiques. Donc il y a des interactions multiples par rapport à votre interrogation sur l'identité d'un point de vue civilisationnel, l'histoire, la culture et l'esprit d'appartenance. Exactement. Mais ce que je veux qu'on retienne, c'est que nous, notre objectif, c'est, en tout cas, du moins pour les écoles, pour toutes les personnes qui se trouvent autour de cette table, c'est pour moi la chose la plus essentielle, c'est la transmission, le développement du sentiment d'appartenance. Après, les méthodes, elles sont différentes. Alors justement. Mais je veux simplement terminer, je veux simplement répondre à cette question et après je veux pas monopoliser la parole parce que je sais qu'on va en parler longuement. Vous avez dit comment faire en gros et quel est le rôle de l'école. Enfin, du moins, comment pouvoir transmettre ce sentiment. Eh bien, ça. Comme je vous ai dit, il y a différentes méthodes. Je n'ai pas une réponse stricto sensu. En revanche, et j'aime bien, je vais prendre les propos de Kriko Beledian. Il dit quelque chose de très juste. Il dit Esterzer vaire ur allal. Créer le lieu où être. C'est exactement nous ce qu'on doit créer. C'est-à-dire créer un lieu où l'enfant puisse être, puisse se développer, puisse s'épanouir. C'est exactement le rôle d'une école pour moi. Et vous l'avez évoqué, ça peut être l'école, mais il y a aussi d'autres lieux qui sont importants. Le foyer. Le foyer, c'est extrêmement important. Les associations dans lesquelles ces jeunes peuvent grandir. C'est extrêmement important. Et pour quelle finalité ? Pour construire l'individu, d'une part, et particulièrement l'individu arménien. Voilà. Alors, je me rends compte qu'une seule émission ne suffira pas pour déclencher une discussion vraiment sérieuse, approfondie sur le rôle de l'école à partir de ce que vous venez de dire sur la problématique de la transmission identitaire. Alors, on va revenir quand même pour résumer cette mobilisation dont le CCF est à l'initiative et surtout Sam Schnurrokian. Donc, comment appréhendez-vous et comment voyez-vous donc la possibilité d'apporter un changement ? D'abord, les écoles ne parlent pas seules, ne travaillent pas seules et doivent travailler ensemble. Stéphane Assagnan, que faire justement ? Très bien. Alors je ne vais pas vous parler de pédagogie, mais des problématiques essentielles que rencontrent les différents conseils d'administration. Avant tout, nous tenons tous ensemble à remercier Samuel Schnurrokian et Anaït Agopian pour le travail de synthèse, leur implication et leur investissement au sein du CCF pour regrouper les écoles et mettre en évidence leurs problématiques communes. Ils ont accompli un grand travail, on se rend pas compte, mais c'est pas si simple à réunir les écoles. Parce qu'on est chacun de notre côté avec nos propres problématiques, on a tous la tête dans le guidon et je trouve que c'est une très très bonne initiative. Je les en remercie. Nous sommes confrontés à deux problématiques évidentes. C'est les problématiques que rencontrent toutes les écoles. Donc avant de rentrer sur la problématique arménienne, la première problématique des conseils d'administration, c'est d'obtenir des moyens, des classes sous contrat. Et pour cela, on fait une analyse et on s'aperçoit que y a des gros intervenants, donc les diocèses, qui siègent dans les commissions pédagogiques et qui prennent la grosse part du gâteau quand il y a des moyens supplémentaires. Un moyen, c'est important, c'est un professeur supplémentaire dans une école. On s'aperçoit aussi que les écoles de confession juive, par l'intermédiaire du Fonds social juif unifié, font partie des commissions et siègent directement au ministère de l'Éducation nationale. Donc nous, comment faisons-nous pour obtenir des moyens ? Eh bien, chacun de notre côté, que ce soit à Hrandink, ou à Marseille, ou à Lyon, ou à Issy-Mounou, ou à Alfortville, on essaye d'utiliser nos amis politiques, et on essaye d'obtenir, on fait du lobbying. Mais du lobbying, chacun de notre côté, c'est bien, mais c'est très limité. Et en fait, notre première problématique, c'est d'avoir une représentation au niveau national. Alors au niveau national, 7 ou 8 écoles, qu'est-ce que ça peut représenter ? Pas grand-chose. Par rapport aux autres ?
Absolument. Donc ça nous permettra pas d'avoir des voix et siéger aux commissions pédagogiques au ministère pour obtenir des moyens supplémentaires. Par contre, l'approche du CCAF de vouloir nous fédérer en son sein, c'est quelque chose de très positif sur l'avenir, parce que quelque part derrière cette école, il y a peut-être 300, 400 ou 500 000 Arméniens. Et là, c'est un poids supplémentaire. Donc notre première problématique, que l'on va travailler tous ensemble, c'est de savoir comment on peut synthétiser nos besoins, que ce soit au sein des écoles primaires, des collèges, des lycées, pour avoir un intervenant au niveau du ministère de l'Éducation nationale et pouvoir œuvrer comme le font les catholiques, les musulmans aujourd'hui qui ont 106 écoles ou les écoles de confession juive. Pour demander quoi ? Pour demander des moyens supplémentaires. C'est-à-dire ? Alors, un moyen supplémentaire, c'est des professeurs qui sont payés par le ministère de l'Éducation nationale parce que nos écoles sont toutes sous contrat d'association. En dehors, bien sûr, de quelques classes où nous voulons absolument enseigner sur les petites classes en arménien, à ce moment-là, ça ne peut pas être reconnu par le ministère. La première problématique, c'est ça, trouver des professeurs. Et aujourd'hui, c'est assez compliqué parce que nous sommes en période de restriction budgétaire. Cette année, 1800 postes vont être supprimés en France, dont 500 dans l'enseignement privé. Ça rajoute à notre problématique. La deuxième problématique, c'est une problématique que rencontrent toutes les écoles. C'est trouver des professeurs. D'arméniens ou d'une manière générale ? Trouver des professeurs. Oui. Donc, un professeur, aujourd'hui, c'est une denrée rare. Un professeur, par exemple, pour nous qui sommes une école primaire, c'est trouver des professeurs des écoles. Il y en a très très peu. Nous sommes une école sous contrat. Le rectorat, nous dépendons du rectorat de Versailles qui doit nous trouver des professeurs. Ils n'en ont pas. On ne trouve pas de professeurs des écoles. Donc on doit aller chercher des maîtres auxiliaires ou des maîtres délégués qui n'ont pas la même formation, qui n'ont pas la même expérience. Mais même des maîtres délégués, c'est difficile à trouver. Donc là, la deuxième problématique, c'est comment faire pour trouver des professeurs. Des professeurs français, mais des professeurs aussi en langue arménienne. Et là aussi, dans la commission pédagogique et les commissions de conseil d'administration que nous sommes en train de construire, de bâtir au sein du CCAF, c'est de réfléchir, de trouver des pistes de réflexion pour savoir comment éveiller les consciences dans la communauté arménienne pour trouver des professeurs français ou professeurs français d'origine arménienne qui puissent intervenir dans les écoles. Et là, c'est un vaste débat. Alors, c'est un vaste débat, mais pour les solutions, y a-t-il des solutions ? Est-ce qu'on peut aujourd'hui envisager de dire à des jeunes, allez vers ces parcours d'enseignement pour aboutir dans une école arménienne avec des salaires assez importants pour les motiver dès le départ. Et deuxième question que je voudrais poser en même temps, c'est de dire, on a besoin, même pour des classes de français, de mathématiques, de géographie, d'histoire, des professeurs qui ont des notions sur la culture, sur l'histoire et la géographie arménienne, pour associer dans les cours des notions liées à l'arménité, selon la thématique qui est abordée donc en classe, pour éveiller chez l'enfant le sentiment d'appartenance que vous évoquiez tout à l'heure en pic ossipien. Donc, comment faire, Garavet, ta question? Բարոն Զադիկյանի խոսքը պիտի ընդլայնեմ եւ հնարավոր ինչեւ համառոտ ինչ է արձագանքներ կունենան այն խնդիրները, որոնք ինք նշեց։ Ես իմ անձնական փորձից շատ լավ գիտեմ, որ յուրաքանչյուր դպրոց 50 տարվա պատմություն մնա, ղեկավարներուն գոգորտը սեղմված է, քլուխը գերեվակայ է, քեղեցիկը լավը անելու ջիկը կա, իրենց անգեղծությունը բացառիկ է, ով որ դպրոց կղեկավար է, ես չեմ տեսած, մեկը որ այդ երազը չունենա իր դպրոցը զարգացնելու համար, երազը կընդլայնի, երազը կքեղեցկանա, բայց այն բահունը երբ որ կա նյութական խնդիր, այդ երազները հնարավորությունը չունի,
դբրոցը հայ դբրոցը օր ապրելու դադարված վիճակ է ասիգա այն անգուաստը որը մեջտեղեն պետք է վերցնել ես ասոր անգերծորեն գավադամ եթե նման բան այսինքն դբրոցը գրթական կյանքը զարգացնելու համար եթե քիչ հնարավորություն ունենա մեր դբրոցները օրինագելի գտարնան ասիգա չափազանցությունը լալով չէ որ գսեմ միջանկյալսեմ մեր դբրոցները 7 դբրոցը բոլորն լավ դբրոցներ նկատի ունենալ լով չափանիշը ֆրանսական դպրոցներ ունեն դպրոց կա որ 4300 լիսեի մեջ երբ որ 20-րդն 35-րդ դերը կգրավե եւ ասիգա հազիվ 30 դարվա դպրոց մնե համասկայինը Մարսեյ նկատի ունեն մյուս դպրոցները երբ որ կմտնեն ես պիտի խնդրեմ մեկ հատ ուշադրությամբ կրկնենք որովհետեւ շատ արագ անցակ այդ ծերսածի վրա որ մեր ունգինները իմանան որ Ֆրանսայի համասկային դպրոցը Մարսեյ քաղաքի հայկական վարժարանը ամբողջ Ֆրանսայի կոլեջներու մեջ թիվ 20-ին 35-րդ դիմեջը 4000-ի մեջ այսինքն 4000 լիսեի մեջ իսկ բրևեի մագարտակի վրա 7000 կոլեջի մեջ այսինքն բացարիք մագարտակ է եւ պետք է ասել որ հայկական ընդհանրապես վարժարանները շատ լավ մագարտակ ունին եւ որ ռեկտորային ակադեմիային գուկան եւ վերակրթություններ երբ որ մենք հոս խնդիրները գտնենք գեղձորեն չծկե այն դպավորությունը որ այդպես ամեն ինչ այսինքն սև գրի նկարը չգծենք ոչալ շատ ջերմակ շատ լավ բայց բարձաբես բադմականորեն հայ դպրոցը միշտ մեր ժողովրդի բադմության մեջ առանցքային թեր ունեցած ուրեմն մենք ունենք այդ ավանդությունը միայն խնդիրը այն է որ հիշեմ որ դուք նախապես նախորդ մեր զրույցներուն ընթացքին 1-2 անգամ նշեցիք որ Օսմանյան գայսրության տակ մենք ունեինք մոտ 2000 դպրոց 2000 դպրոց Օսմանյան առանց pedagogiություն ունենալու մենք 2000 դպրոց շնաց ժողովուրդ ենք մենք pedagogiություն չունեինք երբ որ մեծ մայրս կովդունցի է սեպաստացի է երբ որ իրեն հարցուցի որ մեծ մայրիկ Ցերկյուղի մեջ քանի դպրոց կար 2 դպրոց ունեին գսավ Էլավս ուսուցիչը ինչպես կվճարեք դղա ասավ ինչ ամսական ես միսը գուդայի ասավ կովիտրացի սրբուին գատը գուդարսավ ուրիշն ասավ միսը գուդար եւ ասավ ուսուցիչը աշխատեր այսինքն մենք այդ արժեքային համագարկով 2000 դպրոց շինած դպրոց ժողովուրդ ենք եւ եթե ասկայնորեն մենք այդ վերաբերմունք ունենք Մեսրոպ Մաշտոցյանը սկսյալ Առաջին գործը որը էր թարգմանությունն էր ինչի որովհետեւ մենք աշխարհին բացվենք աշխարհը ճանչնանք ուրեմն դպրոցը մեր մոտ ունի պատմական ամուր հաստատված խնդիրը այն է որ այսօր ներկայիս եթե հնարավորությունները գազմագերբովին մեր դպրոցները Ֆրանսայի մեջ ալ այսինքն համասկայինը բացարիք չմնար բացարիքները կշատնան Ես կուզեի նաև որ անդրադառնանք Ստեփան Ասլանյանի այն դիտարկումին թե ուսուցիչներ չկան ընդհանրապես եւ այն հարցին որ ինչպես անել որ ֆրանսական նույնիսկ դասավանդություններու ֆրանսական ծրագրի պահերուն կարելի է լա հայկական ոգի ներշնչել հիշեցումներ ակնարկներ կատարելով ոգի փոխանցելով նույնիսկ եթե թեման ֆրանսական է Տեսականորեն այս կարելի է Բայց խնդիրը հարցը գրքին կազմակերպչական հարց է այսինքն մենք մեր երդասարտներում պիտի իսենք որտեղեցեք ուսուցչական ասպարեզ ֆրանսական օրենքներով համապատասխան ուսուցիչները ուսուցչուհիները պիտի ունենանք հետո իրենց պիտի իսեք տեսեք դուք պիտի կաք հայերենալ պիտի սորվիկ եւ հայերենալ պիտի սորվիկ եւ մենք Հայաստանի ոչ հայերենի ուսուցիչ դառնալու համար այո ոչ հայերենի ուսուցիչ դառնալու համար եւ այս կերպով դուք Պիտի մտնեք եւ այսօր համարալ դուք հավելյալ վարձատրություն պիտի ստանաք Եթե ասիգա իրականացնենք ենթադրենք մաթեմատիկի դասի մտավ հայ ուսուցիչը բնականաբար ուսումնական ծրագրին ֆրանսերեն փոխանցությունը պիտի դասավանդե բայց եթե 50 վայրկյանի մեջ 10 վայրկյան 10 ամփոփ է հայերենով ուրեմն հայերենի օգտագործման հնարավորությունները բոլոր նյութերու մեջ, այսինքն իդեալական վիճակը, բայց պիտի ուրիշ իմաստ ստանա երեխային համար։ Զորնակ դպրոցը գա, որ այսօր բոլիս կգտնվի, այս գիրարգե Սինգապուրի մաթեմատիկի քիրքերը, որոնք աշխարհի լավագույն մաթեմատիկի քիրքեր են նախագծարանի մեջ, անոնք բոլորը հայերենի վերածեցին եւ դեպոր ուսուցիչը դասարան կմտնե, այդ նյութերը կդասավանդե հայերենով եւ միևնույն թրքերով։ Այսինքն դեսականորեն կարելիությունը կա Ֆրանսա ապրածը լալու մենք փախտ ունենք այդ իմաստով։
Հետևաբար ասոնք պետք է լավ օգտագործենք, առավել մեր ավանդությունը, առավել մեր նպատակները։ Ես կկարծեմ, որ օրինագելի դպրոցներու շատ արագ թիվը կբազմանա։ Ինչպես այո Գիտեք, այսօր ես այն համատք ունիմ, որ այսօր եթե մեր դպրոցները եթե ուդարին փանանք, մեր դպրոցները դեղ չմնար։ Դեղ չմնար։ Մենք պարտավոր ենք, այսինքն ոչ թե ժխտելու իմաստով, դերի անբավարարության պատճառով, բայց եթե բահմը երևակայենք, որ հայկական դպրոցը այսօր Ֆրանսիայի մեջ թուրերը բացավ ուրիշին, ոչ հայուն, մեր դպրոցներում մեջ դեղ չի մնար։ Բայց կարծեմ այդպիսի փորձառություններ կան համազգային թարգմանչած ոչ հայեր, որոնք դպրոց կհաճախեն, չէ՞։ Կան մի քիչ օրինակներ ունենք, այո, 3-4 հոգի, այո, շատ ուրախ են, այո։ Ուրեմն Համպիկ Օսիպյան, մենք խոսենք նաև de l'implication de la communauté dans le développement des écoles. Là, les écoles s'occupent des écoles. Bon, très bien, le CCF aujourd'hui s'occupe également, a pris cette initiative de coordonner un peu cet élan de regrouper, de réfléchir ensemble, etc. Mais est-ce que on sent vraiment, et que vous êtes aussi à l'initiative avec Norvan Serpazan, avec bien d'autres, de la création de la nouvelle école de Valence, et nous en direz quelques mots, est-ce que vous sentez vraiment que la communauté de Valence, dans votre cas, mais d'une manière générale de France, se sent responsable de l'avenir à travers les écoles? Pour répondre très simplement, oui. Parce que, si je peux me le permettre, moi je fais partie de cette génération qui est la génération des parents, des enfants qui intègrent nos écoles. J'ai 28 ans, maintenant, voilà, si vous voulez, dans ma génération, beaucoup commencent à avoir des enfants, et donc, évidemment, s'y intéressent. Et l'enthousiasme est grand. C'est extrêmement positif. L'enthousiasme est grand. Maintenant, la question, c'est de se dire, finalement, quelles sont leurs exigences? Parce qu'il ne faut pas croire que les exigences de cette génération sont les mêmes que les exigences Qu'est-ce qui a changé des anciennes générations. Je vais vous le dire. Avant, ils attendaient qu'une seule chose, c'est qu'une école arménienne se fasse pour que leur enfant il apprenne l'arménien, la culture arménienne, etc. Ils attendaient rien d'autre. Même si, on va dire que c'était une école qui n'avait pas tous les moyens qu'on a aujourd'hui. Sur le plan logistique. Logistique, même dans les conditions. C'était, on va dire, dans des conditions un peu, voilà, pas forcément favorables au niveau du confort, etc. Ils mettaient leurs enfants. Maintenant, je ne dis pas que ça a totalement changé. Il y en a beaucoup qui sont prêts à mettre leurs enfants malgré les frais de scolarité élevés, et on pourra en parler après pourquoi on est obligé, voilà, de mettre des frais de scolarité assez élevés, etc. Malgré les conditions de confort qui sont pas forcément favorables, etc. Ils veulent absolument mettre leurs enfants dans une école arménienne. Mais en revanche, il y a des parents qui ont d'autres exigences, et il faut l'accepter. Et moi, d'ailleurs, je les soutiens dans cette initiative et dans ces opinions-là. Pourquoi? Parce que ils veulent, et on en a parlé tout à l'heure, ils veulent une école d'excellence. Il y en a qui ne sont pas prêts à mettre leurs enfants dans une école arménienne s'ils voient que l'école n'a pas de niveau, n'a pas un certain niveau, n'a pas un niveau d'excellence. Ou ils veulent mettre leurs enfants dans une école où leur enfant puisse s'épanouir. S'ils voient qu'il n'y a pas d'activité, qu'elle soit au sein même des horaires scolaires ou même des activités périscolaires, ils ne sont pas prêts à le mettre parce qu'ils disent que voilà, leur enfant, eh ben, il n'a aucun plaisir à aller à cette école, etc. etc. D'ailleurs, je vais vous donner un petit exemple, une petite anecdote de l'époque, comment ça marchait, et maintenant comment ça devrait marcher pour moi. C'est qu'à l'époque, lorsqu'on était à l'école arménienne, par exemple, je vais prendre mon cas, moi il n'y avait pas d'école quotidienne arménienne à Valence, il y avait des écoles hebdomadaires. Ils nous mettaient sur scène et ils nous faisaient réciter. Moi, on m'a fait réciter Tsaïn Mahenchetz à l'âge de 3 ans.
Vous croyez vraiment qu'à l'âge de 3 ans, moi j'ai pris plaisir à chanter, à réciter de Simon Hanchett? Je connaissais rien des paroles de la chanson. Je ne comprenais pas le sens. J'étais complètement terrifié à l'idée de réciter devant 350 personnes. Qui ça rendait fier au fond? Mes parents, ou mes oncles, ou mes tantes, ou mes cousins. Mais moi, ça me rendait pas fier. Moi, j'étais terrifié. J'étais pas épanoui. Aujourd'hui, ça, par exemple, ça doit changer. Et les parents, ils veulent que ça change. C'est tout à fait normal. Moi, je le comprends. Je dis pas que il faut pas arrêter les spectacles, etc. C'est pas ce que je dis. Je dis que maintenant, il faut pouvoir créer des activités au sein des écoles qui puissent épanouir les enfants. Voilà. Jusqu'à un certain âge. Comme je l'ai dit tout à l'heure, il faut que l'école, l'enfant, il en fasse son terrain de jeu. Voilà. Qu'il dise à ses parents, moi j'ai envie d'y retourner dans cette école. C'est ma petite patrie. Ça, c'était pour répondre à cette question. Pour revenir à la question d'avant, et je voulais en dire aussi 2 mots parce que je trouve que c'est extrêmement important et je peux me permettre d'en parler parce que justement, je suis un cursus où moi je veux devenir enseignant de physique. Je vais d'ailleurs passer mes concours dans 1 mois. On doit dire que vous êtes docteur en physique aujourd'hui. Je suis docteur en physique et dans 1 mois, donc je vais pas passer les concours de l'enseignement pour être enseignant de physique. Et il y a une problématique administrative, et il l'a souligné, Stéphane, c'est de trouver des professeurs. Et ce sera encore mieux de trouver des professeurs d'origine arménienne. Il y a une chose que je vais vous dire, que j'ai remarqué moi, c'est que il y a aujourd'hui des instituts en France qui préparent les enseignants. Et nous, dans notre cas, nos écoles, elles rentrent donc dans l'enseignement privé. Donc, il y a en fait 2 types de concours. Il y a le CAPES et le CAFEP. Le CAPES, c'est l'enseignement public. Le CAFEP, c'est l'enseignement privé. Entre le 1er septembre et le 1er octobre, les futurs enseignants doivent s'inscrire soit au CAPES, soit au CAFEP. Ça, c'est purement administratif ce que je dis. Soit au CAPES, soit au CAFEP. Et puis plus tard, on ne peut pas passer d'un l'un à l'autre. Alors ça, c'est encore une autre problématique. Mais restons sur ça pour pas que on se perde. Voilà, on se perd. Donc, comme je l'ai dit, au mois de septembre, il faut s'inscrire à ces concours. Dans toute la France, il y a des milliers d'étudiants qui s'inscrivent. Ceux qui s'inscrivent au CAFEP, l'enseignement catholique, ils ont la liste. Nous, les Arméniens, on les a pas. Dans cette liste, il y a, je suis persuadé, plein d'Arméniens. Ou plein, du moins, il y en a quelques-uns des Arméniens. Nous, on cherche des professeurs. Et c'est là que le rôle du CCAF, par exemple. C'est de pouvoir, si on peut, et je pense que c'est largement faisable, avec aujourd'hui les relations avec les pouvoirs publics que nous avons, de récupérer ces listes. L'enseignement catholique, lorsque moi je me suis inscrit au CAFEP, justement, j'ai été inscrit sur cette liste, l'enseignement catholique m'a contacté 1 mois après, pour une réunion d'information. Pourquoi nous, on ne pourrait pas récupérer cette liste également, et nous aussi faire des réunions d'information, et nous aussi contacter les futurs enseignants? Pourquoi on ne pourrait pas le faire? On peut le faire, c'est très très simple. Il suffit d'avoir l'autorisation des pouvoirs publics. Donc justement, le fait que vous soyez seul à Valence à réfléchir sur cette question et que maintenant vous soyez réunis autour d'une table pour voir les problèmes ensemble, peut-être que ça c'est une des pistes que vous allez pouvoir envisager pour justement préparer l'avenir. L'avenir, c'est pas... Alors là, on a parlé des professeurs d'une manière générale, mais permettez-moi de plonger dans le cœur du problème, c'est l'enseignement de l'arménien, Karabetakissian, որն է մեր այսօր հարցը, ինչ խնդիր ունենք, ուսուցչական մագարտակ, ուսուցիչներու, այսպես ասած, ցանկություն, մոտիվացիոնի խնդիր կա, կամ նաև թույլ տվեք ֆրանսերեն բառը կործածեմ adaptability, այսինքն ուսուցիչներ, որոնք ֆրանսաձին երեխաներու հետ համակերպելու եւ ըստ Համպիկ Օսիպյանի ասած նոր բանջներու,
նոր մեթոդներով հայերենը սիրցնել եւ զարգացնել դասարանեն ներս։ Բարոն Վարդան, այնքան դարազուն նյութ է, որ պիտի փորձեմ հնարավորին չափ արագ հիմնական նյութն է։ Ուրեմն ներկայիս կոնե Ֆրանսայի մեջ հայերեն դասավանդողներու մեծամասնության ծնունդը Ֆրանսան չէ։ Ուրեմն գուքան այն համայնքներեն, ուր հայախոսությունը բնական վիճակ է։ Բայց այդ սերունդը երբ որ մեկնի 10 տարի հետք, փոխարինող չկա, փոխարինող չունենք։ Այս առաջին խնդիր։ Հետևաբար հոս կուկանք ուսուցչի պատրաստման անհրաժեշտության մասին։ Ոչ միայն հայերենի համար, այլ հայկական դպրոցի համար ուսուցիչ, որոնք ես կզանազանեմ հակառակ որ նույն դասավորման մեջ են, բայց բացապես հստակացման համար է որ գսեմ։ Այս առաջին խնդիր, որ պետք է այս հարցը լուծվի։ Երկրորդ հարցը հայերենի այդ առնչված հասկացություններն են, ընկալումներն են, որոնք կրկին պետք է քննարկման ենթարկվի։ Գաբրինք մշակույթի մեջ, ֆրանսական մշակույթի մեջ, ասկե մոտ 5-6 տարի առաջ եթե միկրոռոբերը առնեիք, կամ լարուս կամ աշետ, մոտավորապես քոլեջի տարիքի աշակերտներուն համար գար 27-ն 33,000 բար։ Այս տարի հրադարակված ռոբերի քոլեջի մագարտագի բարարանի մեջ կա 100,000 բար։ Ուրեմն այս բարարանները երբ որ կփախտատեք մոտավորապես համաշխարհային, ասենք որ քիտական, քեղարվեստական կամ ընդհանրապես հասարակական մտքի զարգացման մասին ավելի հստակ պատկերացում կունենաք առանց տրամապանելու։ Աղողակի կտեսնեք, ուրեմն քոլեջի բարարան որ 100,000 բար կա։ Հայերենի թիրքը արևմտյան աշխարհի մեջ եւ Բեյրութի կամ Սուրիո մեջ նույն ստատյուն չեն գնար ունենալ։ Այսինքն ես այս հայերենը բոլիս սորվերեմ, այդ տեղի փախտը բերեր է, եւ ես բոլիս սորվերեմ, դուք Բեյրութ սորվերեք։ Հիմա ինչ իրավագարկ, ինչ ստատյու պետք է դալ հայերենին այս երկրին մեջ, որովհետև երախային վերջին աշխով եւ ասիգամինակ Ֆրանսայի համար չէ, Ամերիկայի մեջ էլ այսպես է, շատ հստակ կտեսնվի, որ բզդիգը մեծին կհետևի, մեծը կուզե տեսնել։ Հիմա ես հայերենը այնպիսի ցավով պիտի մատուցանեմ իրեն, առանց մեծ ակնկալություն ունենալու, առանց անցյալը կրկնելու, բայց այդ հայերենը իրեն հետևյալ սկայնությունը պիտի տա, որ ես ժողովրդի մը կպատկանիմ, անոր շարունակականությունն եմ, բադմությունը այնպես բերա, որ ես այս ժողովուրդեն ինձի ժառանգ մնաց այս լեզուն, որում պիտի դա, բայց ասիգա բզդիկ տվյալ չէ, ինչ իմաստով, որովհետև հայկական դպրոցի գլխավոր առավելությունը հայեցի ինքնության գերդման հարցն է, հայության ինքնության գառուցումն է, հայերենը ասոր մեջ անանցելի է, բայց երկու հասկացության մեջ հիմնական տարբերություն, հիմա ես երեխային չեմ գրնար ուզել, ասենք որ քոլեջի երեխան, որ Նյուտոնի օրենքի մասին խոսի հայերենով, այս անկարելի բան է։ Ուրեմն ես իրեն ինչ պիտի մատուցեմ, որբեսի այդ հայերենը բաստե իրեն հայեցի ինքնության գերդման։ Եվ ասոր համարալ մենք ահագին հարստություն ունենք, որ ոչ միայն հայեցի ինքնության համար, այդ երեխային անհատականությանը գերդման համար։ Սրորնեք, բանի մեջ, խարպերտի մեջ, 19-րդ դարու վերջավորության, մենք ունենք այնքան մշակութային հարստություն, ես ասկե ամիս առաջ համրեցի ոն բարարան մգար, անգլերեն են հայերեն, խորեցեք 55,000 բար կա, 55,000 բար Webster Dictionary-ին թարգմաներ են, ուրեմն հայերեն այդ շրջանին 55,000 բարի մտածողության թաշտմու ունի, Զորնակ ես ասում պետք է շատ կարևոր հարց գտնեք։ Ես ասիգա պետք է երախային ներկայացնեմ, դուք խոսիք որ այն հնարավորության մասին, որ այս ծեր նշած աշխատանքի ճամփով ինքնություն հաստատվի եւ երեխան կիրագից լա թե ինքը ինչ ժառանգության գրողն է։ Բայց չեք խոսիր թե աբակային ինչպես պիտի ստեղծագործե հայերենով, որտեվ աբական գերդել ասկին, որտեվ քիչ առաջ խոսվեցավ
Համպիկոսիպյանալ նշեց, որ մենք ազգի խնդիր ունենք ազգային պատկանելության, ազգի զարգացման, իսկ ազգը միայն իր լեզվա մշակութային, լեզվա հոգեբանական արտահայտությամբ կրնա նաև զարգանալ։ Վաղվա հայ ղեկավարները անկեղծորեն ծեր այդ հարցումին ամփոփ եւ ինձի համար հստակ կերպով արտահայտելու հնարավորությունը չունիմ։ Ձեր մտքից մեջ ծեր այդ հարցումին պատկերացումը չունիմ, բայց միայն հետեւյալը գա մտքից մեջ։ Վերջին հաշվով ինքնություն ինչ կնշանակի, ինքնասահմանում կնշանակի, չէ՞։ Մարդ երախան պիտի ասե ես հայ եմ։ Վերջին հաշվով, չէ՞։ Ուրեմն ինքնասահմանման հարցը դպրոցի գործունեության հետ գրեթե գնույնանա։ Ու այդ դպրոցին առաքելությունը ինքնության գերդման հարց է։ Այսօր մեջ հայերենն ալ պիտի գործածե անանցելիորեն։ Բայց ես չպիտի սպասեմ հայերենեն այն, որ այս ներկա իրականության մեջ փոխարինե դեղական լեզուն, որովհետև մտածողության թաշտը ներկա հնարավորություններով, բայց երբ որ երախան ավարտե դպրոցը եւ ասե իրեն ես հայ եմ, կարող է ճիշտ հայկական աշխարհի իրականությունը ինձ գետաքրքրե։ Այսինքն ես այդ իրականության ընդմեջեն ինքսինքս կսահմանեմ, ասե արդեն մենք հաջողացանք։ Փախտadելով Բեյրութի Սուրիո բարակային մասնավորապես վերջին հաշվով գար հավաքական կյանք, չէ, թերևս քանի տասնյակ կիլոմետր քառակուսի վրա կարելի էր հավաքել այդ բոլոր գարույցները։ Այսինքն ամենակարևոր բարգար անթրոպոլոգիկ մարդաբանական ամենակարևոր ֆակտորը կար, այն է որ բզդիկը կամ ովևէ անհատ ուզե իր պատկերացումի մեջ սոցիալ ընկալում ունի, սոցիալի ընկանում ունի, հասարակությունը, որոնց անունը հայ է, լիբանանցի է եւ այլն։ Ուրեմն արևմտյան աշխարհի վրա մենք մեր հասարակական կյանքը այս ընկալումը ստեղծելու համար չկարողացանք կազմակերպել, նույնիսկ չխորեցանք իսկ։ Այսինքն, օրինակ, ծեր բարական կամ ուրիշ բարականներ, որոնք գուքան լիբանանեն, հոն հայկական դպրոց հաջախած են, հայկական գրթությունը ստացած են, ֆրանսական հասարակության թե համագերբած են, թե առավել քայլը առաջ կացած են։ Ուրեմն հոն գա ուրիշ երեսակը, որ չէ կննված, այն է որ ես ինչպես պիտի կազմակերպվի, կյանքս ինչպես պիտի կազմակերպվի, որպեսզի բզդիկը կարողանա խորի, որ հոսքա հայկական իրականություն։ Ասիկա ամեն ինչ չէ որ դրամապանությամբ գնենք նաև ենթագիտակցաբար։ Stéphane Aslanian, une autre problématique se pose. On est obligé aujourd'hui de les énumérer et d'apporter à l'attention de nos auditeurs des éléments de réponse ou d'explication. Une problématique liée au suivi d'un élève. C'est-à-dire que quand on est dans une école primaire, l'enfant à l'âge de 11-12 ans, selon les élèves, quitte l'école pour aller dans un collège non arménien. Est-ce qu'on peut considérer qu'on l'a perdu? Est-ce qu'il y a un moyen de le, entre guillemets, récupérer, avoir un suivi avec les parents, avec l'enfant, dans un cadre associatif ou extrascolaire? Et par conséquent, est-ce qu'on peut réfléchir aujourd'hui, même si c'est difficile a priori, à la création de collèges là où il y a une école primaire et un lycée là où il y a une école, un collège? Alors, à terme, ne pas créer de collège serait un non-sens, obligatoirement. Ensuite, c'est mettre en place les moyens pour créer un collège dans les meilleures conditions. Voici la problématique. Donc moi, je ne suis pas expert en pédagogie et je ne peux pas vous dire s'il est important d'avoir le collège. J'ai simplement une opinion personnelle qui me dit que quand on laisse partir les enfants à 10 ans ou 11 ans, il n'y a pas encore eu cette transmission, ce poids, l'enfant n'a pas encore conscience de son arménité. Donc oui, bien sûr, à terme, il nous faut faire un collège. Ça, c'est pour l'école Hamaskaïn Tarkmanchatz, ici les Moulineaux. Oui. Par exemple, je sais que le débat est ouvert aussi au Rancy, à l'école Terprotsasser, pour l'ouverture d'un lycée. Et là, on se dit, on a le collège, mais quel dommage, les enfants partent à l'âge de, on va dire, 13-14 ans, et quel gâchis, on ne sait pas où ils vont, on les verra plus, même si après il y a une association d'anciens élèves, et puis on se retrouve ici et là, mais quand même. Qu'est-ce que vous allez faire à Valence? Là, vous venez de commencer. Justement, quand est-ce que l'école sera ouverte? Alors, on l'espère. Mais on va revenir à cette question. Parce que, évidemment,
tout n'est pas entre nos mains. On espère ouvrir en septembre 2020. Aujourd'hui, avec grande joie, je peux vous dire qu'on a attaqué le chantier. Le chantier a démarré. Donc, il y a à peine un mois. Début janvier, on a attaqué le chantier. Alors, ce sera une école pour combien d'élèves ? Alors, pour combien d'élèves, je ne peux pas vous dire, parce que ça va dépendre des enfants qui vont fréquenter notre école. Combien d'élèves peut contenir l'école ? Voilà, ce que je peux vous dire, c'est que on va ouvrir une maternelle et une primaire. Ça fait en tout 8 classes. 3 classes de maternelle et 5 classes de primaire. Donc, aujourd'hui, on a la capacité de les accueillir et comme je vous ai dit tout à l'heure, on a la joie aujourd'hui d'annoncer que le chantier est très bien parti, le projet est très bien parti, il avance très bien, favorablement, et voilà pourquoi on espère que ça ouvre en septembre 2020. Mais il y a tout le temps, évidemment, et c'est le nerf de la guerre, la problématique financière, puisque le budget avoisine à 1 850 000 €. Et si vous me le permettez, bien sûr, je me permets également de lancer un appel à toute la communauté pour qu'on puisse atteindre ces 1 850 000, parce qu'aujourd'hui, en banque, on a 1 050 000 €. Donc, il reste exactement 800 000 € à trouver. Et d'ailleurs, comme je vous ai dit tout à l'heure, l'enthousiasme est grand. Mais aujourd'hui, j'ai peur que la communauté, justement, soit trop confiante lorsqu'elle voit que le chantier démarre, à l'idée de croire qu'il n'y a plus à collecter de l'argent. Non, il y a encore 800 000 € à collecter. Et si on n'arrive pas à les collecter jusqu'à septembre 2020, eh bien malheureusement, on va être obligé. Voilà, on va devoir être obligé de retarder l'échéance. Donc voilà. Aujourd'hui, retarder l'échéance, c'est septembre 2020. Gâcher une génération, voire, une classe, quoi. Voilà, voire plusieurs générations, ce qu'on ne veut pas. Alors, ce qu'on peut ajouter tout simplement, c'est qu'il ne faut pas laisser aux Arméniens de Valence apporter leur contribution dans la construction de cette nouvelle école. Tout Arménien de toute la France, de toute l'Europe, sensible à cette question, peut apporter sa contribution. Et comment faire pour cela ? Appeler qui ? Appeler où ? Alors, nous, aujourd'hui, évidemment, on a essayé de mettre en place une stratégie de collecte de dons. Et on peut faire des dons par différents moyens. Évidemment, il y a une adresse qui est 12 rue de la Cécile, 26 000 Valence, où donc on peut envoyer nos chèques. C'est ce que font beaucoup. On a également ouvert donc une plateforme de crowdfunding pour collecter de l'argent via Helloasso, qu'on partage un maximum sur les réseaux sociaux. On a une page Facebook. Alors sur Helloasso, qu'est-ce qu'il faut aller chercher ? Alors c'est très simple. École Valence. C'est très simple. Vous allez soit sur Facebook et vous tapez École franco-arménienne de Valence, et là vous aurez toutes les informations. Et d'ailleurs, il est sans cesse réactualisé. Notre page est sans cesse réactualisée. On montre donc l'avancée du chantier, etc. Et on a également notre site internet qui est valence-tebrots. Si je ne me trompe pas. Alors FR ou com. FR ou com, mais je crois que c'est FR. Voilà. Essayez les deux. L'essentiel c'est que l'argent tombe. Voilà. C'est en tout cas ce qu'on Ուրեմն այս Բարոնաստանյանի նշած հարցը, որ քոլեջի անհրաժեշտությունը իսկապես շատ կարևոր է, որովհետև աշխարհայացքի ձևավորման մեջ այսօր գիտությունն ինքը կփաստե, որ ուղեղի առաջնամասին մեջ այնքան հետաքրքրական փոփոխություններ տեղի կունենան արփունքի շրջանին, երբ որ մարմինը փոփոխության կենթարկվի եւ զարմանալիորեն ես մանրամասնությունները չեմ գիտեր, թե ինչպես այդ փոփոխությունը միևնադեն աշխարհայացքի գերդման համար ամենակարևոր հանգրվանն է։ Ուրեմն քոլեջը իսկապես ինքնության գերդման ուղղությամբ անհրաժեշտություն է, պետք է հոս բարեփոխությամբ նշել նաև Ալֆորվիլի դպրոցին փախտը, որ ունեցավ այսօր քոլեջ եւ քալդարի բոլոր դասարանները արդեն պիտի ունենան։ Ուրեմն այս
այս ընդգծումը գուզեի ենել քոլեջի ուղղությամբ, որովհետև երբեմն գրողներ կսեն, որ վերջին հաշվով մենք երբ որ դարի կգառնենք, կվերադառնանք մեր արբունքի շրջանի հույզերուն։ Ուրեմն Որոնք են այդ արբունքի շրջանի հույզերը։ ամեն ինչ մասնավորապես միջմարտկային հարաբերությունները, սերը, չէ, ուրեմն որ առանց սերի ինչպես մարդ պիտի կերպվի վերջին հաշվով, սերը եթե ոչ միայն թիմացի բանին համար, թիմացի սերի համար, այլ բարձրապես սերը ընդհանրապես որպես ապրելակերպ։ Բանիմը հանդեպ սեր ունենալու, այսինքն անշահախնդիր մոդենալու եւ այդ անշահախնդրությամբ վերարժևորելու կյանքը, իր կյանքը, այս շրջանն է։ Հետևաբար խոնալգա գրթական դաստիարակչական կարևոր աշխատանք։ Մենք մաղթենք որ Ալյանսի դպրոցը եւս այդ հարիթը կունենա եւ կշարունակենք աշխատանքը։ Մենք ունեցած ենք զրույցներ Կարապետ Տակեսյան կապված ուսուցիչներու պատրաստության հետ։ Այսօր կարելի նաեւ այդ մասին խոսենք, այսին հայերենի ուսուցիչները, որ քիչ առաջ կսեինք, ինչպես անել, որբեսի եկող սերունդը եկող տարիներուն եւ որ ոմանք թոշակի երթան կամ այլևս չկարողանան կամ չուզեն հայերեն դասավանդել, մենք կարողանանք նոր ուսուցիչներ ունենալ։ Ուրկե պիտի կան այդ նոր ուսուցիչները։ Ուրիշ տեղ է, թե Ֆրանսիայեն, թե հատուկ վերապատրաստության պետք է երթան, դեպի Հայաստան, որտեղ կան որոշ ծրագիրներ համազգայինի նախաձեռնությամբ ուսուցիչ պատրաստելու եւ այլ, ինչն էլ։ Տեսեք, դպրոցի մեջ աշխատողը, հայկական դպրոցի մեջ աշխատողը, պարոն Վարդան, երկար ժամկետի ծրագրելու վարժությունը չունի։ Այսինքն պայմանները չեն թողոր, որ ես 10 տարի վերջ ինչ պիտի գնեմ, մտածեմ եւ ըստայինեմ կործադրեմ։ Ընդհանրապես մենք կդառնանք պրագմատիկ։ Դվյալ բաղուն ինչը գրնա այդ բացը կոչել։ Մանավանդ ինչ որ գվերապերի հայկական լյութերուն։ Ինչպես որ այս սերունդը ներկա սերունդը եթե բանը լա թոշակի անցնի, ով պիտի փոխարինե հայտնի չէ։ Երկրորդ խնդիր։ Առարկայականը լալով մտածենք, որ երիտասարդը ինքը հայերենի ուսուցչության համար ինքը ասպարեզ պիտի որտեգրե։ Ոյ պայման չկա այսօր։ Իսկ եթե պայմանները ստեղծվի։ Պայմանները եթե ստեղծվեն իմ կարծիքով, թույլ տվեք հարց տամ։ Ֆրանսերենի ուսուցիչը քոլեջի մեջ կամ նախագծարանի մեջ որքան կստանա պատկերացում ունի le salaire d'un Stéphane il le sait mais moi aussi je le sais à peu près c'est à peu près 1500 € net il commence à 1500 € net s'il a le CAPES. OK. S'il a le concours de հայերենի ուսուցիչը կրնանք մենք մտածել որ վերարժևորելով իր կարգավիճակը փայլուն ուսուցիչին տալ կրկնապատիկը մենք պետք ունենք նաև գուզեմ հավելցնել որ Ֆրանսիայի մեջ կա այս իրականությունը որ պետք չէ ժխտենք որ կապես ունեցողը քիչ մ ավելի գշայի կամ կաֆեփ ունեցողը եւ մենք կաֆեփներ գուզենք մենք կորձի առնել մեր դպրոցի մեջ բայց կարելի է լրացուցիչ ամսական տալ հայերենի ուսուցիչին կաչալերելու համար եթե հայերենը մեզի համար անփոխարինելի արժեքը պիտի տանք այդ մասին կարելի է մտածել այսին շենքի համար տրամ կգտնենք ուսուցիչի համար կգնանք տրամ գտնել նայեցեք այո Stéphane Խոսեր Stéphane Hamalian Stéphane Astanian oui. Alors je vais répondre à votre question par rapport à ça parce que c'est une question essentielle mais en fait je vais d'abord revenir à une constatation positive parce qu'il faut qu'on mette en évidence que nos écoles vont bien que toutes nos écoles confondues en France ont entre 15 et 30% d'augmentation d'inscription d'effectifs chaque année. Et ça c'est dû toutes écoles confondues. Alors ça c'est dû à la recherche de l'excellence, ce dont Rampik parlait tout à l'heure, et aussi grâce aux résultats que l'on obtient. Alors ensuite, pour revenir aux professeurs, on a besoin de professeurs et on s'aperçoit quand on fait l'état des lieux que tout le monde s'est organisé par rapport à ça. Alors c'est vrai qu'il y a un enseignement, Rampik le rappelait tout à l'heure, privé et public. Et pour répondre à votre petite question, c'est très très difficile d'avoir des passerelles entre le public et le privé. Si un professeur va choisir d'être formé pour le public, il aura énormément de mal à revenir sur le privé. Il va perdre beaucoup de choses. Ceci étant dit, donc les professeurs qui sont formés dans le public peuvent aller à l'université et peuvent suivre les cours classiques.
Pour les écoles privées, Eurécole, les écoles laïques ont compris qu'il y avait un souci. Ils ont fait leur propre école. Mais ils ont simplement une promotion de 20 ou 30 professeurs qui sortent par année. Les catholiques l'ont compris aussi, ils ont fait les ISFEC. Ils ont des promotions avec plus de 300 élèves. Professeurs pour toute la France. Pour toute la France. Pour 120 écoles laïques. Oui, mais les professeurs existent déjà. C'est des professeurs en plus qui Oui, arrivent. oui, oui. Il y en a pas autant qui partent à la retraite. Oh, il y en a beaucoup qui passent. Ah bon? Oui, oui, bien sûr. Et après, c'est pas parce que vous êtes formé dans une école que vous devez aller, par exemple, dans une école laïque. En revanche, les catholiques, par l'intermédiaire des ISFEC, arrivent à former plus de 300 élèves. Et il y a un accord tacite, ça veut dire que professeur des écoles. Il y a un accord tacite, ça veut dire que quand la personne s'inscrit à l'ISFEC, elle a quelque part reconnu que pendant 7 ou 8 années, elle va aller enseigner dans une école catholique. Pourquoi? Parce qu'on a payé son c'est pas parce qu'on l'aide, c'est pas parce qu'on la finance, c'est plus, c'est, comment dire, ça fait partie du projet. Je m'inscris dans cette école, c'est parce que je veux ensuite enseigner dans un certain milieu. Les écoles juives, c'est la même chose. Il y a l'Institut Nehej, Institut de formation pour les écoles juives. Et nous, 6 ou 7 écoles que nous sommes, nous ne pouvons pas, malheureusement, créer un centre de formation. Ce qui répond à votre question. Que ce soit pour les professeurs français ou pour les professeurs enseignants en langue arménienne. Alors, on revient sur la genèse et on est tous persuadés qu'une école bilingue de haut niveau, c'est une école où la majorité des intervenants doivent maîtriser les 2 langues. Être capable de switcher à n'importe quel moment pour que l'arménien ne soit pas une langue secondaire, que l'enfant puisse comprendre qu'il n'a pas un cours d'arménien obligatoire 2 heures ou 5 heures par semaine. Il doit pouvoir englober ça. Et donc, comment former ces professeurs? Ça fait partie des pistes de réflexion qui nous animent au sein du CCAF. Donc le CCAF nous regroupe pour qu'on puisse réfléchir à ce genre de choses. Alors, comment former des professeurs? Donc, pour l'instant, ce ne sont que des pistes. Mais les pistes de réflexion, c'est éveiller les consciences des futurs professeurs, créer des vocations, déceler leur potentiel. Si possible, grâce au CCAF, et c'est là-dessus qu'on va essayer de travailler, créer un fonds de formation. Toute fondation et association importante de la communauté devront y contribuer. Mais pour l'instant, ce ne sont que des pistes, ce sont des réflexions. Accompagner financièrement les étudiants à l'UFM, ou dans le public, ou à Eurécole, ou à l'ISFEC, ou à l'INALCO, dans le privé, pour le cursus français et arménien. Leur promettre une embauche à la clé, avec une promesse du professeur comme quoi il pourrait rester 3 ans, 4 ans, 5 ans dans une école arménienne, peu importe laquelle. S'aligner au minimum sur les salaires du public, puisqu'il y a un écart. Exactement. Un professeur du public, un professeur des écoles dans le public, va commencer à 1500, 1600 euros net. Un maître délégué, un maître auxiliaire, il va commencer à 1250 euros. Donc s'aligner au minimum sur les salaires du public, si possible faire mieux. Et le fonds, si on arrive à mettre ça en place, peut également être utilisé pour la formation continue des professeurs déjà en place. Ça marche pour les professeurs français, mais aussi pour les professeurs en langue arménienne. Le but, c'est d'arriver à faire ça. Et c'est possible? Si je peux me permettre d'intervenir, parce que, évidemment, ça m'intéresse particulièrement tout ce que dit Stéphane Aslanian, et d'ailleurs, c'est pour ça que, au départ, je l'ai remercié, parce que on se nourrit, nous, pour l'école de Valence, de leur expérience. Et je salue véritablement l'initiative du CCAF d'essayer de regrouper toutes les écoles, parce que pour nous, future école, mais justement, on se nourrit de toutes les différentes expériences de toutes les différentes écoles pour justement gagner du temps. Et éviter le maximum d'erreurs. Il a parlé d'une chose extrêmement importante. Parce que là, depuis tout à l'heure, on parle de pédagogie. Mais il y a une réalité qu'il ne faut pas nier. Si on n'a pas l'argent, on ne peut rien mettre en place. Parce que aujourd'hui, toutes nos écoles, elles fonctionnent parce qu'elles sont sous contrat. Ça, il faut bien insister dessus. Sous contrat, je le répète, ça veut dire que les professeurs et les enseignants sont financés par l'État. Stéphane Aslanian le sait très bien, et tu me reprends si je me trompe, le salaire d'un seul professeur, dans une école, la charge à peu près,
elle est de 40 000 euros. C'est ça, à peu près? Oui, tu n'es pas loin. Ouais. Voilà, 40 000 euros. Ça veut dire qu'aujourd'hui, l'État prend en charge tous nos professeurs. Je vous laisse faire le calcul pour 7 ou 8 professeurs. 2 mois, si on n'est pas sous contrat, 2 mois, une école arménienne ne tient pas. Donc, si on est sous contrat, évidemment, l'éducation nationale a des conditions. C'est de respecter le programme de l'éducation nationale. Et s'ils demandent de respecter le programme de l'éducation nationale, et c'est tout à fait normal, et nous on le fait évidemment, c'est que pour les cours d'arménien, pour les activités périscolaires, il faut les rajouter aux horaires d'enseignants. Ça veut dire que le taux horaire de l'enseignement dans une école, on doit l'augmenter si on veut mettre en place une pédagogie arménienne. Ça devient extrêmement compliqué. Elle est là la réalité. Donc on peut parler de la pédagogie pendant longtemps, mais si derrière financièrement ça ne suit pas, on va pas pouvoir avancer. C'est pourquoi, et il l'a très bien dit, Stéphane Aslanian, peut-être que ça va être aujourd'hui le rôle du CCAF de créer ce fonds pour justement subvenir à tous ces besoins financiers que toutes les écoles ont, parce que chaque année, une école, elle cherche de l'argent. Chaque année. Justement, là, vous parlez de 1 800 000 euros, l'école Arabian à Alfortville, le collège, parlait de 2-3 millions d'euros. Ça coûte très cher de fonder une école, mais on voit qu'avec un peu de folie, pour reprendre l'expression arménienne, donc on y arrive. Sauf que Vartan, c'est stable? Est-ce que c'est stable? Non, mais la question est la suivante. Je prends l'exemple d'un restaurateur qui a mis 1 million de... C'est une histoire vraie, hein, en Arménie. Il a mis le paquet sur la création de son restaurant, très beau, mais vraiment très moderne, très chic, une cuisine extraordinaire, mais tu as envie de travailler dedans. Et il a fait le radin sur le chef cuisinier. Il a amené un très mauvais, parce qu'il n'avait plus les moyens, il n'avait pas mis à côté de l'argent pour l'essentiel. C'est le chef. Et le chef ici, c'est l'enseignant de l'arménien. Est-ce qu'on va trouver les solutions pour le chef, ou est-ce qu'on va trouver seulement des solutions pour les murs? Ça aussi, c'est une question qui se pose à nous. Ամենօրյա դժվարությունները, որոնք նշվեցան, նկատի ունենալով կգարձեմ, որ երկլեզու ուսուցիչ, որ թե հայերենին, թե ֆրանսերենին կդիրաբեդե շատ հարցեր պիտի լուծի։ Ասիկա կոնկրետ ասեմ, ենթադրենք 4-րդ դասարանի եթե աշխարհակրթության գիրքը բանակ, հոն կտեսնեք երկու էջի վրա ֆրանսերենը գիրքը բնականաբար, ուրեմն որ համաշխարհայնացումը, գլոբալիզացիոնը եւ գլոբալիզացիոնի հետ առնչվող արևտուրը Ֆրանսիայի որ նավահանգիստներու մեջ, փորերու մեջ կլա, ինչը անդկտ, ասպես մեկ կարտես մկա, մեկ բարձ կարտես։ Ուրեմն երախան հոն կտեսնե որ հյուսիսի նավահանգիստը ինչի գծարայե, հարավինը ինչի գծարայե եւ այլ։ Եթե ուսուցիչը հայախոսալլա, ասիկա իրեն համար հստակարի թե որ Հայաստանը, որ գտնվի քերզոր պետություններու գրվաթաշտին ճիշտ մշտեղ ունի տնտեսական թրեթե ամեն օրվա մարտահրավերներ, համաշխարհայնացումը ինչպես պիտի ապրի, Չինաստանին հետ պիտի ապրի, կամ Ռուսաստանին հետ պիտի ապրի, կամ Իրանի բարական ինչ պիտի ել, ասոնք եթե ուսուցիչը նույն դասի մեջ 10 վայրկյան ներկայացնե, աշխարհը, երախային աշխարհը հարաբերականացնելով, ռելատիվիզենելով շատ ավելի մեծ պիտի տեսնե պատկերը, եւ ասիկա հայերենով գրնա անել։ Եթե այսպես մտածենք, այդ բարակային հայկական դպրոցը մեկ որակ վեր կբարձրանա, որովհետև այսօր ով համաշխարհային չի մտածեր, կյանքը այնպիսի ընթացքի մեջ է, որ դուք եթե ֆրանսապան մգարտադրեք, աշխարհը մտածելով պիտի արտադրեք։ Հետևաբար այս տեսակ, որ այսօր ժամանակը չկա, 3-4 ոլորտներ կան, եթե անոնք մենք որթեքրենք եւ երկլեզու ուսուցիչները ասկորձ իրար, ես չեմ գարձեր որ կչափազանցեմ մեր դպրոցը գլա, եթե կարելի է ասել բոդայիկ խոսքով մարկա գլա։ Լավ, մենք խոսենք նաեւ այլ կարևոր հարցի մասին, մեր արժե մնացած մի քանի վայրկյաններու ընթացքին քիրքերը։ Այսօր խնդիր ունենք նաեւ թե նույնիսկ ուսուցիչներու համար խնդիր է, թե ինչ կրկերու հիման վրա ես պիտի կարողանամ երեխաներուն հայերեն ուսուցանել Ֆրանսայի մեջ ֆրանսացին երեխային, որ դերևս որոնց ծնողքը հայերեն չեն խոսիր, ուրիշին ծնողքը հայերեն կխոսին,
երկու երեխաներ ունին նույն դասարանի մեջ տարբեր մագարտակներ, տարբեր աշխարհընկալում, եւ ես որպես ուսուցիչ իրենց պիտի հայերեն սորվեցնեմ ինչ մեթոդապանությամբ, եթե այդպես կարելի ասել, եւ ինչ քիրքեր ունենք այսօր։ Ես մեթոդի հավատացող չեմ, որովհետեւ 8 հոգինոց դասարան մգա 3 մագարտակ կա։ Երբ որ դասարան գմտնեք, ծեր մատուցանելիք նյութը բարտավորեք այն միջին մկտնելու, մոյեն մկտնելու, այդ միջինը որ իսկապես գոյություն ունի, մեր մտքերում մեջ բարդատրապար կա այդ միջինը, որովհետև եթե երկու հատ բոլորովին, այսինքն հայախոս չեղող աշակերտ կա, ասենք որ բնապան չի հասկանար եւ մյուս կողմը դունը ամեն օր հայերեն լսող աշակերտ կա, դուք անոր բամը պիտի մատուցեք։ Ասիկա ուսուցիչին անձնական նախաձեռնությունն է, անձնական խնդիրն է։ Ուսուցիչը այն ծավալ պիտի պատրաստվի, որ դասը ինք պիտի գրե։ Ինք պիտի որոշի, որովհետեւ այս մագարտակներուն տարբերությունը կարող է ղեկավարել։ Սովորական հիմա հայաստանցի երեխա գուկա անոր մորը մոտիվացիոնը, հորը մոտիվացիոնը ուրիշ բան է, մյուսը ուրիշ տեղեն գուկա, սղերտեն գուկա, անոր ուրիշ բան։ Մոտիվացիոնը այն է, որ պուբլիկ դպրոջերտան որովհետեւ դրոգի շրջապատի մեջ չինա։ Այո, ինչու՞ չէ, ուրախությամբ պետք է որ այո, ուրեմն ես կգարձեմ որ այսօրվա ուսուցիչը եւ մինագասիկա հայկական 8 դպրոցի համար չէ, վաղը եւս ուսուցիչը իր տասը ինք պիտի գրե։ Բնականաբար որոշ ուղղություններ նկատի ունենալով։ Բամը գուսեմ եւս ավելցնել արդյունքները։ Խնդրեմ։ Ուրեմն այս տարի թեփը մադահեցավ Հայաստանի մեջ զարմիգս այսეთ ցիապծությամբ կսպարի, ավելի ճիշտ ցիապծություն բարը քիչ մեծ բարը, բայց ցիերը շատ կսիրե։ Ուրեմն բաներ եկան խումբ երեխաներ կար հայաստանցի իրենց ծնողներով այդ վայրը մոտ 10-12 երեխաներ ունեին։ Նկատեցինք որ երեխաները միայն անգլերեն կխոսին։ Ուրեմն ասինք որ արդյոք իրենց ծնողներն հայերեն կխոսին, անգլերեն կխոսին։ Կացինք որ ոչ հայաստանցի ծնողներ, որոնք շատ բնական հայերենով գարտահայտվին։ Բայց վերջը անդրադարձանք որ 10 երեխային ցերկը կոնե 8 հատ թաբլետ կար։ Եվ ասոնք իրար հետ անգլերեն խոսեին։ Մեկ շաբաթ վերջ, ինչ պատահականություն, ուրիշ խումբ մի եկավ։ Անոնք ռուսերեն խոսեին իրար հետ, երեխաները։ Թե ինչու համար գսեմ այս բոլորը, աշխարհի վրա այնքան ալեգոծում կա, որ երեխան, որովհետև այդ թաբլետի ընդմեջ են, քանի որ ռուսերեն խոսողներ ու ծնողներ ավելի Ռուսաստանի հետ գործ ունեին, անոնք որոնք անգլերեն գխոսեին ավելի ամերիկյան կամ եվրոպական հաստատություններու մեջ կաշխատեին վերջը անդրադարձանք ասիկա ինչու կսեմ այնքան արագ կփոխվի աշխարհը եւ ընկալումները այնքան փոփոխական են որ երախային հետ եթե շատ ավելի լրջորեն ուշադրությամբ չաշխատիկ ովևէ մեկ վարյան գրնա շեղիլ ուրեմն այս բոլոր փոփոխությունները նկատի ունենալով ուսուցիչը պետք է շատ վարպետորեն որքան որ գրնա անշուշտ եւ մանավանդ հայտեբրոսներու մեջ ուսուցիչներու համագործակցությամբ պետք է լուծումներ գտնենք մեր փորձերը իրարու պիտի փոխանակենք որովհետեւ մեր դպրոցին բնակչությունը օրինակ Վալանսի բնակչության հետ նույնն է թե նույնը չէ դպրոցն ուսուցիչը ինչպես կապրի այդ իրականությունը որովհետեւ երախային լեզումը կփոխանցեք այդ լեզուն դուրսը չկա Հիմա երախային այնպիսի ցեվով պիտի մոդենանք որ այդ լեզուն երախան ինքը իմաստավոր է իրեն համար նախ որ դիսե ես այս լեզվով այս սորվեցա Հիմա այս բոլորը ծեր հարցումին պատասխանեմ այս բավական բարդ երևույթ է բայց հաջելի երևույթ է մեզի համար անհրաժեշտ է անանցելի է Beaucoup de questions se posent encore et encore sur la vie de l'école arménienne en France. Nous n'aurons pas le temps de toutes les aborder, toutes ces questions-là, mais on est ravis que cette initiative soit prise par le CCF pour regrouper toutes les écoles. On est ravis, je l'ai dit en début d'émission, parce que avec Henri Papazian, nous avons initié il y a quelques années, car ta question est là pour en témoigner, le regroupement de toutes les écoles de Paris, en tout cas, de la région parisienne, et on est heureux de voir que ça reprend à condition que ça continue, c'est très important. Donc, on attend de bonnes nouvelles de la part de cette coordination et on espère que nous aussi on sera là en tant que radio pour accompagner cette initiative et informer la communauté sur tous vos projets. Բարոն Վարդան, օրմայետ որ արիթ ունենակ մեկտեղեիք նաև միորյա վարժարանները
Անոնքալ, որովհետև ամենտեղ չէ որ բնակչությունը բավական թիվով է որ դբրոցի աշխատանքը բանալա եթե կարելի է ասել արդյունաբեր ռանտաբլ լա մյուս կողմը միօրյա վարժարանները փոքրիկ կորտ չեն տեսներ ուրեմն իրենք ալ մախտելի պիտի լար որ մեծ դբրոց այսինքն ամենօրյա դբրոցները եւ միօրյա դբրոցներու միջև ալ համագործակցություն մստեղծվեր որովհետեւ միօրյա դբրոցներն ալ մեծ բան ունին ելիք Սամ Շնորոկյանին կորձը շատ ցավ Շնորհակալություն Գարավետ Տակեսյան իջեցնեմ որ դուք հրանտինք դբրոցի քրտական պատասխանատուն եք շնորհակալություն Ստեփան Ասլանյան համազգային տարգմանչած դբրոցի վարչության նախագահ եւ շնորհակալություն Համպիկ Օսիպյան ապակա Գերդվող Վալանսի հայկական դբրոցի կառավարող հանձնախումբի Մարմինի Ադենաբեդ շնորհակալություն սիրելի ունգընտիրներ եւ մենք հանդիպինք կրկին հաջորդ շաբաթ ցտեսություն Une émission proposée par Hype FM.